Ողջ Սիվիլնեթի տաղավարում այս անգամ զրուցելու են 21-րդ դարի ամենապահանջված մասնագիտություններից մեկի՝ կենսաինֆորմատիկայի մասին։ Իմ զրուցակիցն է կենսաբանական գիտությունների տեխնացու Լիլիթ Ներսիսյանը։ Ողջույն, Լիլիթ։ Նախ ուզում եի ճշտել, արդյոք ճիշտ է կենսաինֆորմատիկան մասնագիտություն անվանել, և առհասարակ ինչ է ենթադրում այն, ինչ է իրենից ներկայացնում։ Այս շատ լավ հարց է իրականում, ինչ որ չափով նաև այդ հարցի պատասխանը ցույց է տալիս, թե գիտությունը, որ ուղղությամբ է զարգանում, կենսաինֆորմատիկան այս պահին առանձին մասնագիտություն են դիտարկում, բայց իրականում վաղը չէ մյուս օրը ինքը պետք է դառնա պարտադիր հմտություն, որ բոլոր կենսաբանները պետք է տիրապետեն։ Կենսաինֆորմատիկան իրենից ներկայացնում է տվյալների վերլուծություն, որը կենսաբանական հետազոտությունների դեպքում են կիրառում։ Ինքը մասնագիտությունը առաջացել է տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ, երբ կենսաբանը լաբորատորիայում նորագույն սարքավորումների շնորհիվ կարողանում է բավականին մեծ քանակով տվյալներ ստանալ։ Օրինակ, մարդու գենետիկ, գենոմային հաջորդականությունը նկարագրել ԴՆԹ-ում, կարողանում է տեսնել, թե մեր մոտ ինչ մոլեկուլներ են սինթեզվում, ինչ բակտերիաներ են ապրում մեր աղիներում, և այլն, և այլն։ Եվ յուրաքանչյուր մարդու կամ յուրաքանչյուր օրգանիզմի կտրվածքով շատ կարճ ժամանակում կարողանում են կենսաբանները ստանալ ահռելի, ծավալի տվյալներ, մեծ քանակի գործոններով նկարագրում են յուրաքանչյուր օրգանիզմը, և հետո այդ տվյալները ինչ որ կրիչի վրա, ինչ որ դիսկի վրա, և այլն, այսպես հենց մեզ ծավալով բերում են կենսաինֆորմատիկայի մասնագետի մոտ, ասում են, խնդրում եմ ես մի քանի միլիոն գործոնից, որոնք ես նկարագրել եմ, առանձնացրու են գործոնը, որ օրինակ պատասխանատու է ինչ-որ հիվանդության զարգացման համար, հա՞։ Ու քանի որ գործոնները շատ են, իսկ նմուշների թիվը քիչ, ստեղ ստանդարտ վիճակագրությունը, որը շատ երկար տարիներ ծառայել է կենսաբանությանը, չի աշխատում։ Եվ տվյալների վերլուծության ստանդարտ մեթոդներն էլ, տվյալագիտության մասին շատ ենք հիմա խոսում, նույնպես միայն բավարար չեն, այսինքն անհրաժեշտ է, որպեսզի մարդ իմանա և կենսաբանություն, օգտագործի կենսաբանական արդեն կուտակված գիտելիքը և տվյալագիտություն, և մաթեմատիկա, և ծրագրավորում, որպեսզի մի փոքր ավելի ստեղծագործական մոտեցում ցուցաբերի, և այս բոլոր տվյալները կարողանա համապարփակ ձևով վերլուծել և հանգել ինչ-որ գիտելիքի, հա՞, վերջնական արդյունքը գիտելիքն է, տվյալից գիտելիք ստանալը։ Եվ այն մարդիկ, որոնք օրինակ կարողանում են գործիքներ մշակել, որոնք հեշտացնում են կենսաինֆորմատիկայի ընթացքը, իրենք մասնագիտությամբ կենսաինֆորմատիկ են։ Բայց նաև կենսաբանները հիմա, որ չունեն այդ կրթությունը կենսաինֆորմատիկայի, իրենք նույնպես սովորում են իրենց տվյալները վերլուծել, այսինքն պարզապես օգտվել այդ գործիքներից։ Որպեսզի հասկանաք, թե ինչով է այսքան տարածված այս մասնագիտությունը, այս ուղղությունը, որ ոլորտներում է աշխարհում այն հիմնականում կիրառվում, ինչ կիրառություններ ունի։ Պրակտիկորեն կենսաբանության և կենսաբժշկության հետ առնչվող գրեթե բոլոր ոլորտներ ինքը մտել է, այսինքն շատ դժվար է հիմա գտնել կենսաբանության որևէ ճյուղ, կենսատեխնոլոգիաներում, բժշկության մեջ և այլն, որտեղ արդեն մեծ քանակի տվյալներ չեն գեներացվում։ Ու սա իրականում խնդիր է ամբողջ աշխարհում, եթե նայենք 2019 թվականի տվյալները, կենսաինֆորմատիկայի թափուր աշխատատեղերը և ակադեմիական աշխարհում և ինդուստրիալ աշխարհում 50%-ը լծված չեն, այսինքն աշխարհին պետք են օրինակ թվով երկու անգամ ավել կենսաինֆորմատիկայի մասնագետներ, և չեմ սխալվի, եթե ասեմ, որ կենսաինֆորմատիկայի լավ մասնագետը հիմա խնդիր չունի որևէ տեղ բարձր աշխատավարձով աշխատանք գտնելու, ամենապահանջված մասնագիտություններից կարանք համարենք 21-րդ դարի։ Covid-ից խոսենք, նաև այս տեսանկյունից, օրինակ կենսաինֆորմատիկան ոնց է այս հմտությունը կիրառվել այս վիրուսի դեպքում ամբողջ աշխարհում, ինչ ուսումնասիրություններ են արվել, ինչ մակարդակի։ Իրականում Covid-ը ինքը շատ լավ օրինակ է, որովհետև ցույց է տալիս, որ և տեխնոլոգիայի և կենսաինֆորմատիկական մեթոդների զարգացման շնորհիվ շատ արագ տեղի ունեցավ են ինչ որ տեղի ունեցավ։ Ինչն էր խնդիրը սկզբում, հա, ինչ որ հիվանդություն կար, որ չէին հասկանում հարուցիչը որն է, և
թե բուժման համար, թե պատվաստանյութերի ստեղծման համար, թե դիագնոստիկ տեստերի ստեղծման համար սկզբում պետք է հասկանաս ինչ հարուցիչի հետ գործում ես։ Եվ դա անելու համար օգտագործել են եւ սեկվենավորման տեխնոլոգիաները, դրանք են տեխնոլոգիաներն են, որոնք թույլ են տալիս ընթերցել ինչ որ նմուշի մեջ առկա գենետիկական հաջորդականությունը, հա։ Մարդիկ վերցրել, ընթերցել են, առանձնացրել են մարդու գենետիկական հաջորդականությունը, չեն նայել, տեսել են տակը ինչ ամնացել, հա, փորձել են հավաքել եւ ստացել են մի վիրուս, որը նմանություններով կարողացել են նկարագրել, որ պատկանում է կորոնավիրուսների հա շարքին, եւ այս ամբողջ վերլուծության ընթացքը, այդ գենոմի ընթերցումը եւ իդենտիֆիկացումը եւ հետո արդեն վերլուծությունը, որպեսզի հասկանան նախորդ որ վիրուսներին անման, այդ ամբողջը կենսաինֆորմատիկայի, հա, պրոցեսը։ Այդ ինձ միշտ այդ հարցը հետաքրքրել է, ինչ կլիներ, եթե օրինակ COVID-ը կամ նման վարակ սկիզբ առնել Հայաստանում, որքանով է այս մասնագիտությունը, այս ուղղությունը գիտության առհասարակ մեզ մոտ զարգացած, քանի տարի ենք հետ մյուսներից։ Մեզ մոտ խնդիրներ կան եւ ենթակառուցվածքների առկայության առումով եւ մասնագետների։ Ենթակառուցվածքը կոնկրետ այս օրինակի դեպքում դա սակվենավորման ենթակառուցվածքն է, այսինքն գենոմ ընթերցելու համար սարքավորումներ եւ մարդիկ, որոնք կարող են այդ սարքավորումներից օգտվել, նոր-նոր դրանք մտնում են մեր դաշտ, հա։ Եվ բացի դրանից նաեւ չունենք լաբորատորիաներ համապատասխան կենսաանվտանգային պայմաններ ունեցող, որպիսի օրինակ նման վտանգավոր վարակների դեպքում կարողանայինք այնպես արագարձականքել, ինչպես Չինաստանում։ Օրինակ երրորդ սերնդի սեկվենավորման, այդ սեկվենավորման ենթակառուցվածքները իրենք բաժանվում են ըստ սերունդների, ամեն մեկն իր ֆունկցիան ունի։ Երրորդը այս վերջերս է հայտնվել, հա, Հայաստանում, եւ դրա շնորհիվ մենք կարողանում ենք օրինակ իդենտիֆիկացնել, որ Հայաստանում կա դելտա շտամը կամ Հայաստանում կա բետա շտամը, եւ պարզապես այս վերջերս ձեռք բերված սարքավորման շնորհիվ մենք կարողանում ենք իդենտիֆիկացնենք, բայց մեզ այլ տիպի ենթակառուցվածք պետք կլիներ, եթե Հայաստանում առաջին անգամ ի հայտ գար էպիդեմիան, այսինքն հայտնաբերելու համար, օրինակ, երրորդ սերնդի արդեն սեկվենավորումը հերիք չէր լինի, անհրաժեշտ կլինեին ավելի մեծ, ավելի ներդրումներ, հա, որպեսզի այդ ենթակառուցվածքը բավարարեր։ Այսինքն մենք պարզապես չենք իմանա, թե մենք ինչ էպիդեմիայի հետ գործ ունենք էպիդեմիայի հետ, թե գործ չունենք, այդ բոլոր հարցերի պատասխանները չենք ունենա։ Արդյոք մեծ ներդրումներ կամ մեծ ներուժ է պետք այս ուղղությունը զարգացնելու համար Հայաստանում, եւ ֆինանսապես, եւ մարդկային, այսինքն որտեղի ավելի մեծ բացել։ Ասեմ, որ գենոմիկայի ենթակառուցվածքը, լաբորատոր սարքավորումների մասին ախոսքը ինքը էժան չի, հա, որոշակի թանկարժեք սարքավորումներ անհրաժեշտ են, բայց փորձը ցույց է տալիս, հատկապես ԱՄՆ-ի, հա, մարդու գենոմ նախագիծը, եթե որպես օրինակ ենք վերցնում, որ ներդրում է ինքը հետ է վերադարձնում շատ ավելին։ Այս տարբեր հաշվարկներ կան, մինիմալ հաշվարկը ասում են, որ 1 դոլար ներդրումը, որ մարդու գենոմ նախագծին եղել էր մի 10-ականի տարի առաջ, հա, հետ է բերել 40 դոլար տնտեսական ակտիվություն, որոշ հաշվարկներով շատ ավելի շատ։ Այսինքն այս ներդրումը ինքը բացում է լայն հնարավորություններ, որպեսզի կենսատեխնոլոգիական ընկերությունները, ֆարման, կենսաբժշկությունը զարգանան եւ ի վերջո դա սովորաբար հետ է գալիս։ Բայց կենսաինֆորմատիկային եթե նայենք, ինքը երևի Հայաստանի համար ամենա օպտիմալ ուղությունն է, որտեղ դու ծախսում ես մինիմալ գումար ենթակառուցվածքի վրա, քանի որ այստեղ ենթակառուցվածքը համակարգիչներն են, հաշվողական ռեսուրսներն են, եւ ստանում ես մաքսիմալ օգուտ, որովհետև կենսաինֆորմատիկայի կարիք հիմա կա ամբողջ աշխարհում, եւ մենք մեր կենսաինֆորմատիկայի խումբը մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի, որ հիմնադրվել է 2011 թվականին, վերջին 10 տարիների ընթացքում մենք դա մեզ վրա զգացել ենք, այսինքն ստացել ենք պատվերներ արտասահմանից, համագործակցության առաջարկներ բազմաթիվ, եւ այս այն ոլորտն է, որտեղ մենք կարող ենք աշխարհին ինչ-որ բան առաջարկել, հա, ունենք մենք այս ծրագիրը, այս ալգորիթմը, եւ մենք կարող ենք ձեր տվյալները վերլուծել,
Եվ մեր կարիքը կոնկրետ այս ոլորտում կա։ Իսկ մասնագետների պակաս չկա իր ռեսուրսի առումով մարդկային։ Մասնագետների պակաս կա ահռելի, եթե խոսենք թվերով, օրինակ հենց գենոմիկայի եւ կենսաինֆորմատիկայի ոլորտում տեխնատու աստիճան ունեցող մարդիկ Հայաստանում երևի երկուսն են, որ աշխատում են պետական հայ հիմնարկներում։ Ու այս պահին Հայաստանի բոլոր գիտահետազոտական, բոլոր չէ, բայց արդեն բազմաթիվ գիտահետազոտական լաբորատորիաներ տարբեր տեղերում, պետական համալսարանում, Բուսաբանության ինստիտուտում, Զալոգիա ինստիտուտում եւ այլն եւ այլն, իրենք ունեն կենսաինֆորմատիկայի մասնագետների կարիք։ Իրենք համագործակցում են օրինակ տարբեր միջազգային կոնսորցիումների հետ, հա, համայնքների հետ, ուսումնասիրում են Հայաստանի կենսաբազմազանությունը։ Այսինքն ստանում են տվյալներ, որոնք գենետիկական տեսանկյունից նկարագրում են Հայաստանում աճող տարբեր էնդեմիկ տեսակներ կամ այլ տեսակներ։ Եվ այդ տվյալների վերլուծությունը այս պահին արվում է արտասահմանում։ Եվ մենք խոսում ենք այդ խմբերի հետ, որոշ խմբեր շատ մեծ հաճույքով տրամադրում են, հա, մեզ իրենց տվյալները, ասում են, եկեք վերլուծեք, միասին համագործակցենք, ու դա իրականում հենց մեր նպատակն է, բայց մենք թվով քիչ ենք, հա, այս խնդիրը տեսնելով մենք փետրվար ամսին հիմնադրեցինք Հայաստանի կենսաինֆորմատիկայի ինստիտուտը, որ իր նպատակը ունի Հայաստանում կենսաինֆորմատիկայի մասնագետների թիվը շատացնել, որպեսզի եւ այս բացը լրացվի, այսինքն Հայաստանում կենսաբանական հետազոտությունները ժամանակակից մակարդակի հասնեն, եւ մենք հնարավորություններ ունենանք, որպեսզի կենսատեխնոլոգիական ընկերությունները գան Հայաստան։ Իրենց Հայաստան գալու համար, օրինակ այս պահին մի քանի ընկերություն այդ հայտը ներկայացրել են, իրենց անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանում լինի կենսաինֆորմատիկայի մասնագետ, որ կաշխատի իրենց համար։ Այսինքն կրթելով այդ մասնագետներին մենք հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի Հայաստանի տնտեսությունը կենսատեխնոլոգիական, կենսաբժշկական ուղղությամբ նույնպես զարգանա։ Մեր հաշվարկներով այս պահին օրինակ 30 կենսաինֆորմատիկայի մասնագետ է պետք մեզ, ինչը մենք ինչ-որ մի պահ հասկացանք, որ մեր ուժերով մենք դա չենք կարող անել։ Այսինքն պետք է ստեղծել մի կենտրոն, որը այն միջավայրը կապահովի, որպեսզի արտասահմանից մասնագետները գան եւ զբաղվեն այդ մասնագետների կրթությամբ, եւ դա պետք է անել բավականին, հա, այսպես ագրեսիվ ձևերով, որովհետեւ մենք շատ-շատ հետ ենք բոլոր երկրներում արտասահմանում, թե ազգային, թե ռեգիոնալ ինստիտուտներ կենսաինֆորմատիկայի, որոնք ըստ էության, հա, ինչ որ գերազանցության կենտրոններ են իրենցից ներկայացնում, ստեղծվել են դեռևս 30-40 տարի առաջ։ Մեզ մոտ այդ բացը կա, այսինքն մենք չունենք մի կենտրոն, լինի անունը գերազանցության կենտրոն, թե այլ կենտրոն, որ մատուցի օրինակ կենսաինֆորմատիկայի ծառայություններ տարբեր խմբերին կամ զբաղվի կրթական գործունեությամբ, հա։ Իսկ ինչով են նման հա գերազանցության կենտրոնները ավելի արդյունավետ եւ ինչ հնարավորություններ են բացում, արդյոք այդտեղ պետք է նաեւ պետությունը մասնակցություն ունենա, թե մասնավոր դեպքում ավելի լավ է ստացվում։ Մոդելները իրականում տարբեր են, իրենք եւ պետության մասնակցության առումով են տարբեր, կան մասնավոր գերազանցության կենտրոնների օրինակներ աշխարհում, որ հաջողակ են, կան պետական, կա, որ պետությունը հիմնադիր է, բայց ֆինանսական եւ բյուրոկրատական առումով այդ գերազանցության կենտրոնը անկախ։ Մոդելները տարբեր են, ու ինձ թվում է պետք է ուսումնասիրել արտասահմանյան փորձը, բայց շատ կարևոր է նաեւ հաշվի առնել Հայաստանի, հա, առանձնահատկությունները եւ ադապտացնել այդ ամենը։ Այստեղ կարևոր մասը նրանում է կայանում, որ Հայաստանում ամեն լաբորատորիա իր ստացած դրամաշնորհների եւ այլն շնորհիվ շատ հաճախ ինքը չի կարողանում օրինակ ստեղծել, իմաստել չունի, որպեսզի ինչ-որ մի լաբորատորիա ստեղծի թանկարժեք մի քանի միլիոն արժողությամբ ենթակառուցվածքա գենոմիկայի։ Անհրաժեշտ է, որպեսզի լինեն կենտրոններ, որոնք ունեն ենթակառուցվածք համ ընդհանուր օգտագործման, որտեղ կան սարքավորումներ, կան մարդիկ, որոնք այդ սարքավորումներից օգտվել գիտեն, կան մարդիկ, ովքեր
կամ եթե կենսա ինֆորմատիկայի մասին է խոսքը, գիտեն ինչպես տվյալներ վերլուծել եւ կարող են կամ համագործակցել տարբեր խմբերի հետ, կամ օրինակ սովորեցնել տարբեր խմբերի, հա, գիտաշխատողներին ինչ որ կոնկրետ հմտություն, որ իրենց անհրաժեշտ է եւ այդ ձևով տարածել, հա, այդ գերազանցությունը, այսինքն սահմանել ստանդարտներ, օրինակ ունենալ տվյալների բազա, որտեղ կպահվեն Հայաստանում, հա, բոլոր հավաքագրված գենետիկայի տվյալները, սահմանել ստանդարտներ, ինչպես այդ տվյալները պահել, պահպանել, վերլուծել եւ նաեւ որոշակի ցանցային, հա, networking գործունեություն ծավալել, այսինքն լինել պլատֆորմ, որտեղ համագործակցությունները շատ ավելի արդյունավետ կլինեն։ Մենք միշտ խոսում ենք, հա, կարելի ասել գլուխ ենք գովում մեր հարուստ կենսաբազմազանությամբ, այնինչ կա Հայաստանում։ Սա որքանով է հնարավոր օգտագործել եւ աշխարհին ինչ որ նորություն ասել։ Կա այդպիսի հնարավորություն, որ Հայաստանը ասելիք ունենա։ Իհարկե, իրականում հենց այդ այնտեղն է, որտեղ պետք է ասումա շատ ուրախալի լինենք եւ այդ հնարավորությունները լայն են։ Կարող են վերել, օրինակ, խաղողի, հա, հայկական խաղողի օրինակը։ Այս պահին տարբեր, հա, գինգին ու արտադրողներ իրենք իրենց խաղողի սորտերը փոխպատվաստում են ավելի դիմացկուն սորտերի հետ։ Այսինքն կա, օրինակ, չգիտեմ, ամերիկյան ծագման խաղող, որը գիտեն, որ դիմացկուն է, հատկապես այս գլոբալ տաքացման պայմաններում շատ ավելի ակտուալ է դառնում, հա, բարձր ջերմաստիճաններին եւ այլ կլիմայական պայմաններին հարմարվող խաղող ունենալը եւ այդ սորտերը, որոնք գնում են փոխպատվաստման համար, իրենք բավականին ահա ձեռնտու են, շապոխշավետ են եւ այստեղ նաեւ գենետիկական մասն է կարևոր, որպեսզի հասկանաս այդ որ գործոնն է, որ նպաստում է նրան, որ քո խաղի սորտը ավելի դիմացկուն լինի եւ կարողանաս արդեն ժամանակակից գենետիկական ձևափոխությունների, հա, տեխնոլոգիան օգտագործելով ստանաս այդ սորտը, ձևափոխես եւ այլն եւ այլն։ Հայաստանում, գիտեք, կլիմայական բազմազանությունը, պայմանների բազմազանությունը թույլ է տալիս, որպեսզի տարբեր տիպի խաղի սորտեր աճեն եւ այս մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտաշխատողների ջանքերով, որոնք բավականին մեծ, հա, ծավալի դրամաշնորներ են ստացել, հնարավոր է դարձել այդ խաղի սորտերը ուսումնասիրել, հավաքագրել, հա, գենետիկական տվյալներ, ուստեղ շատ կարևոր պահը արդյոք մենք կօգտվենք այդ տվյալներից թե ոչ։ Քանի որ նմուշը Հայաստանը ինքը կարող է լինել պարզապես նմուշ տվող, կենսաբանական նմուշ տվող երկիր, ոնց որ հանքարդյունաբերության դեպքում, ահա, եթե մենք այդ տվյալները ինքներս չվերլուծենք, ինքներս չհանենք այդ գիտելիքը, ինքներս չունենանք այդ ամբողջ կենսական ցիկլը, հա, տվյալներից մինչև գիտելիք, մինչև արդեն տեխնոլոգիական կիրառություն, մենք չենք լինի այդ ամեն ինչի կրողը։ Դա էլի ինչ որ պայմանների բացակայության պատճառով է, թե հետևողականության խնդիր կա գուցե։ Նորից նույն հարցն է գալիս մասնագետների արկայության։ Կոնկրետ խաղի օրինակը բերեցի, քանի որ մենք այդ ուղղությամբ աշխատում ենք, օրինակ Հայաստանի կենսաինֆորմատիկա ինստիտուտում շտով կստեղծվի առաջին միջազգային լաբորատորիան, որը կղեկավարի մեր գերմանացի գործընկերը, եւ ինքը կզբաղվի, օրինակ, մեր խաղողի, հա, տվյալների վերլուծությամբ, մեխանիկական ուսուցման ալգորիթմների կիրառմամբ, եւ կոնկրետ մենք այդ խնդիրը կարող ենք լուծել, բայց կարեւոր է հասկանալ, որ նմանատիպ խնդիրներ կան շատ Հայաստանում, հա, բզեզներից սկսած, քարակոսերով եւ խաղողներով վերջացրած, եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք այդ մասնագիտական կենտրոնը ունենանք։ Ամեն դեպքում կենսաինֆորմատիկայի գերազանցության կենտրոնի կարիքը կար եւ այդ կենտրոնը ստեղծվել է եւ ես համոզված եմ, որ շատ ուրիշ նմանատիպ օրինակներ կան այլ բնագավառներում։ Եվ ամփոփելով մեր զրույցը, խոսենք մի քիչ գիտության եւ ազգային անվտանգության մասին, հատկապես պատերազմից հետո այս մասին շատ է խոսում, բայց կարևորվում է հիմնականում այն ճյուղերն են կարևորվում, որոնք ռազմաարդյունաբերության հետ գուցե անմիջապես կապ ունեն։ Այստեղ կենսաբանությունն առհասարակ ինչ ասելիք ունի եւ չգիտեմ, թեկուզ հենց նշում եք, չէ՞, գյուղատնտեսության մեջ ինչ հաջողություններ կարելի է հասնել այդ առումով, թեկուզ մեր պարենային անվտանգության առումով, ինչպես է կարելի այս հմտությունը օգտագործել այդտեղ։ Սննդային անվտանգության մեջ կենսաինֆորմատիկան կիրառվում է, այստեղ կարող է
Բանա սպեկտրը լայնը, հա, ինքը գենետիկական ձևափոխություններից սկսած, մինչև պարզապես հարուցիչների հայտնաբերումը վերջացրած, կենսաինֆորմատիկան լայնորեն կիրառվում է։ Նու գիտեք, գենետիկական վերլուծություն հատկապես այս պատերազմի տարիներին շատ էին անում, հա, իդենտիֆիկացիայի եւ այլնի համար։ Այստեղ նույնպես մեծ դեր ունի գենոմային վերլուծությունը։ Եվ կենսավտանգության մեջ նաև, եթե սահմանումները տարբեր են, բայց ներառենք կենսաբժշկությունը, ապա այստեղ կարող ենք շատ ավելի լայն խոսել, որովհետև կենսաբժշկությունը հիմա ձևափոխվում է, դառնում անհատականացված, հա, բժշկություն ասում են, այդ նշանակում է, որ բուժման սխեման որոշելիս կամ թեկուզ ախտորոշումն իրականացնելիս հաշվի են առնում մարդու գենետիկական առանձնահատկությունները։ Եվ ամբողջ աշխարհում հիմա դրա վրա շատ ավելի են ուշադրություն դարձնում, եւ որոշ երկրներում, օրինակ ԱՄՆ-ում կամ Գերմանիայում արդեն գենոմային հետազոտությունները որպես հիմք են ընդունում, որպեսզի օրինակ քաղցկեղային հիվանդությունների դեպքում որոշակի թերապիա նշանակեն կամ չէ։ Հայաստանում այս պահին մենք շատ հեռու ենք, հա, այդ իրականությունից, եւ վաղը մյուս օր, երբ ամբողջ աշխարհը զբաղվի դրանով, մենք ուզում ենք, որպեսզի մենք ամբողջ աշխարհից հետ չմնանք, եւ այստեղ երաշխիք կարողա լինել մենակեն, որ մենք մեր մասնագիտական բազան միշտ կարողանանք ժամանակակից մակարդակի վրա պահել։ Իսկ գյուղատնտեսության ոլորտում, օրինակ աշխարհում այդ հետազոտությունները ոնց են օգտագործվում, ինչ արդյունք են տալիս, արդյոք հեշտացնում են ավելի այդ ոլորտի աշխատանքները կամ նոր հաջողություններ են գրանցում դրանով, թե ոչ։ Ա, իհարկե, գյուղատնտեսության ոլորտում շատ կարևոր է, որպեսզի բանը բերքատվությունը, հա, շատացնես, որպեսզի կարողանաս բերքը հետո կարողանաս պահել երկար ժամանակ, որ չփչանա եւ այլն, եւ գենետիկական, հա, ինժեներիայի վերջին զարգացումները թույլ են տալիս, որպեսզի դու ստանաս այն սորտը, որը քեզ հնարավորինս քիչ ներդրումով հնարավորինս շատ օգուտ է տալիս։ Սա իրականում սա շատ լավ օրինակ է, հա, Չինաստանում մեծ ծովի ժամանակ, երբ մարդիկ սննդի կարիք ունեին, կար մի գիտնական, որ հասկացա, որ կարելի է չինական այդ բրինձի սորտերը փոխպատվաստել եւ ստանալ մի սորտ, որ շատ ավելի արագ է աճում։ Եվ իրականում այդ հետազոտությունների շնորհիվ հիմա բավականին աճել է, մոտ երևի 3 անգամ աճել է հենց բրինձի բերքատվությունը։ Եվ դա արվել է դեռ հին մեթոդներով, գենետիկական ինժեներիայի ավելի թիրախավորված մեթոդները այս վերջերս են հայտ եկել, ու այդ մեթոդները հիմա լայնորեն են կիրառում։ Եվ դա դառնալու է քիչ-քիչ գյուղատնտեսությունը շատ ավելի մեծ ծավալների է հասնելու իր գենետիկական բաղադրիչը, հա, եւ կարծում եմ, որ Հայաստանը այստեղ նույնպես մեծ ասելիք կունենա, եթե մենք զբաղվենք դրանով։ Շնորհակալ եմ, Լիլիթ։ Հիշեցնեմ, ես լուսում էի կենսաբանական գիտությունների թեկնածու Լիլիթ Ներսիսյանի հետ, մնացեք Սիվիլնեթի հետ։